Այս պարքի մեջ ապրիլի 28-ին ազատության հրապարակում նախատեսված հայազգային կոնգրեսի հանրահավաքը իրազեկող թրուցիկներն են, որոնք պատրվել են այսօր առանց որևէ բացատրության։ Ինչ բոլորինը չեք փոխում, մենակ կոնգրեսի։ Այս մարդիկ, որոնք հրաժարվեցին ներկայանալ այսօր Կորյուն և Տերյան փողոցների սյուներից և պատերից, մեր ներկայությամբ պատրում են հայազգային կոնգրեսի հանրահավաքի իրազեկող թրուցիկները։ Նրանց ասելով կատարում են իրենց ղեկավարների հանձնարարությունը, իսկ ովքեր էին նրանց ղեկավարները, հնարավոր չեղավ պարզել։ Հենց փողոցում թողնելով թրուցիկներով լի պարկը, նրանք փախան։ Ստիպված ենք արձանագրել, որ եթե նրանց իսկապես հանձնարարված էր մաքրել սյուներն ու պատերը, ապա հանձնարարությունը լիարժեք չէին կատարում։ Սյուների և պատերի վրայից մաքրում էին միայն կոնգրեսի թրուցիկները։ Մինչ մեր դեպքի վայր ժամանելը հայազգային կոնգրեսի երիտասարդները հասցրել էին տեսագրել, թե ովքեր են տարեցների այսպես կոչված ղեկավարները, որոնք նրանց հանձնարարել էին պոկել հակի հանրավակը իրազեկող թրուցիկները։ Չէ, կասեք ինչ են փոխում։ Նոր հիշեցիք մաքրության մասին։ Նոր եք հիշել։ Բայց ով ակտան, ով չի լրիվ մաքրում ասա։ Ունում է միջև վերջ նկարը կտնած, որ լրիվ մաքրում խմբերով եք անում մաքրածա, հա։ Հիշեցնենք, որ Երևանի քաղաքապետարանը ի գիտություն է ընդունել, որ ապրիլի 28-ին հայազգային կոնգրեսի հանրահավաքը տեղի ունենալու ազատության հրապարակում։ Վիկտորիա Աբրամյան, Արամ Մնացականյան, IFM։